ارجو لي جورتن كيرنر لسوما ايوه، ايوه يس انكس انسون فيست وكان ام تنفيل ات كان تاريخوف تشم يف تصوال يورن تشم تسيل مير هايني كي ميماس كاسمو في سين ارصاخه սովորում եմ այժմ Մոսկվայի տնտեսագիտության բարձրագույն դպրոցում քաղաքական կիրառական տեխնոլոգիաներ բաժնում մագիստրատուրա եւ իհարկե այս թեման շատ է հետաքրքրում ցանկանայի մի քանի ասպեկտներ ընդգծել որոնք ըստ իս հնարավոր է որ ինչ որ մի հատ բարի հետևանքի բերեն ես ցանկանայի կոնկրետ սուբյեկտային սուբյեկտայնացման հետ կապված խոսալ այժմ շատ են խոսում Ադրբեջանում Ղարաբաղի ադրբեջանական համայնքի մասին եւ նրա ղեկավար Թուրալ Գանջալիևը որը փաստորեն ՀԿ-ի մակարդակից այժմ դարավ պատգամավոր եւ հանդիպումներ է ունենում դեսպաների հետ եւ աստիճանաբար բերում է շատ մեծ մակարդակի այդ չգոյություն չունեցող նարատիվը հա որ իբր թե Ադրբեջանում Ղարաբաղում ադրբեջանական համայնք կար եւ պետք է ներկայացնել այդ շահերը եւ ես կարծում եմ եւ դրա համար է որ նաեւ դրա համար է որ հայկական կողմի առաջ քաշած հիմնարար սկզբունքի որ Արցախը պետք է ներգրավված լինի ու փորձի այդ փորձի Ադրբեջանը այդպես քաղաքականություն է վարում հիմա փաստացիորեն փորձում են հավասարեցնել Ադրբեջանում Արցախի նախագահին եւ նույն օրինակ Թուրալ Գանջալիևին որ եթե դուք ուզում եք ներկայացնել Արցախը ձեր նախագահան ապա բարի եղեք որպեսի մեր ուրեմն Թուրալ Գանջալիևն ներկայանա այդ առումով ես կարծում եմ որ հենց այդ Հուսեյն Արցախի հայերի ներկայացվածությունը որպես էկվիվալենտ այսպես կոչված ադրբեջանական համանքի կարող է դիտարկվել որպես ինչ որ նարատիվային այդ պայքարում որոշակի նոր շունչ եւ ոչ միայն Հուսեյն Արցախի Կիրովաբադի Բաքվի Նախիջևանի այդ բոլոր ՀԿ-ները որ մենք ես չգիտեմ կան թե չկան եթե նրանք կան ապա նրանք ահավոր пассив են եւ ուրեմն համացանցային տիրույթում եւ դեֆակտո ոչ մի հրապարակային լուրջ աշխատանք այս առումով մենք չենք արել ու առնվազն ես որ հետեւում եմ ամբողջ քաղաքական այս process-ներին եւ քաղաքագետների ուրեմն քաղաքգիտական այսպես կոչված մտքի զարգացմանը մեր մոտ այդպիսի նարատիվներ չեն գոյություն ունեն այն դեպքում երբ 21-րդ դարում երբ մենք post-modern-ի ժամանակաշրջանում ենք մենք պետք է նույնիսկ մետա նարատիվ ստեղծենք Վերջիվերջո ասածս այն է, որ իրոք այն ներկայացվածության պահով, սուբյեկտայնացման պահով Արցախի շատ մեծ կարևորություն ունի այս նախաձեռնությունը եւ կարծում եմ Արցախի ԱԳՆ-ն շատ մեծ աշխատանք ունի կատարելու, որպեսզի միջազգային իրավական ամբողջ փաթեթը ներկայացնելու ժամանակ շեշտի Հուսեյն Արցախի բացառիկ դերը ուրեմն անվտանգային այդ համակարգ ստեղծելու մեջ, այսինքն որ քանզի Արցախի դեռ մի մասը օկուպացված է Ադրբեջանի կողմից, մենք չենք կարող լիարժեք երաշխավորել տարածաշրջանային անվտանգություն եւ այդ ամենը դիտարկել որպես Արցախի սուբյեկտայնացման դոկտրինայի մեջ։ Բացի այդ կալցո օպերացիայի մասին ստեղ նշվեց, որ որպեսի միջազգային ատյաններում մենք ավելի շատ ուշադրություն դարձնենք այդ ներքին տեղահանվածների մասին, այո, իրոք այստեղ կարելի է շեշտը դնելով օրինակ սովետական բաղադրիչի վրա եւ ոչ ռուսական, որպեսի այստեղ աշխարհակաղակական խնդիրներ հնարավոր ինտերպրետացիաների մեծ բան լուրջ չունեն, տեղի չունենա, մենք կարող ենք կարելի է սա ներկայացնել որպես սովետական ագրեսիվ ներքին քաղաքական process կոնկրետ որոշակի հարցեր լուծելու համար եւ ավենակարևորը status quo-ի ալտերնատիվա, որը այ խնդրեմ դուք առաջարկում եք որպեսի status quo-ն փոխվի, բայց ահա ինչ է լինում, երբ որ մենք status quo-ն ենք փոխում, եթե համապատասխան ավտանգային միջավայր չի ձևավորվում։ Եվ այդ ամենը, ինչ որ ես հիմա ասացի, շատ լավ կարող է ներգծվել մեր արտաքին գործերի նախարարությունը, Հայաստանի Հանրապետության ԱԳՆ նախարարի հենց այսօրվա իր ուրեմն հանդիպան ժամանակ Արցախի գործընկերների հետ, նույն բանը, նույն ավտանգային համակարգի ու ավտանգային գործոնի մասին էլ նախոսում ուրեմն բանակցությունների որպես առանցքային թեմա եւ այս ամենը կարող է այնտեղ իր տեղը գտնել եւ բացի այդ կրթական process-ում դուք պարոն Պողոսյանն նշեց
որ ցավալիորեն արձվաշենի մասին, օրինակ իմ սերունդը լավագույն դեպքում երկի տեսքով է լսում, եւ գետաշենի մասին այդ բոլորը ռուսուտ հայանասիրական սիմվոլիկայի մեջ է մտնում։ Այն դեպքում, երբ որ հստակ նույնիսկ կրթական պրոցեսում շատ վատ ստեղծված ինչ որ բանը լագա, որը փաստացիորեն դուրս է մղում ամբողջ պրոցեսը Ղարաբաղյան հիմնախնդրից, ամբողջ այդ հյուսիսային Արցախի խնդիրը ուղղակի դուրս է բերում, եւ իմ սերնդից շատ քչերն են, որ ռեալ պատկերացում ունեմ, որ դա մեր հայրենիքն է, այնպես ինչպես Մարտակերտը, Ակնան կամ Բերդաձորը եւ այլն, ինչպես մենք դա ենք ազատագրել, այնպես էլ մենք չենք կարողացել ազատագրել հյուսիսային Արցախ։ Եվ ես գիտեմ դրա աշխարհակաղակական մոտիվները ինչու են, բայց ես կարծում եմ, որ ներքին, որպեսզի մենք ունենանք իմ սերունդը ունենա այն պատրաստակամությունը, որի մասին գործընկերը նշեց, որպեսզի կարիք եղած դեպքում առաջ տանի համապատասխան թեզեր հյուսիսային Արցախի պաշտպանության եւ կարող են իսկ ռեալ պաշտպանության, մենք կրթական պրոցեսում պետք է զարկ տանք այդ ուղղությանը, որպեսզի դեմոկրատ չդառնա ինչ որ հա պորուսիալ հայրենիքի պես շարունակական եւ սիմվոլիզմով տարապող ինչ որ հասարակություն։ Այդպես երևի թե շնորհակալություն։